դա իմ ասած փորձություններից մեկն է եղել։ Մեծագույն վստահությամբ ձեր անձնական որակների, ձեր մասնագիտական որակների նկատմամբ բոլորիդ հաջողություն եմ մաղթում։ Մեր հայրենիքի համար այս դժվարին իրավիճակում նույն ոգով թե ուտիկունք լինելու և ամուր վստահ նվիրումով մեր հայրենիքի ողնաշարը պահելու գործում։ Հարգելի Տիկին Վարդապետյան, սրտան շնորհավորում եմ ձեզ այս բարդ պատասխանատու պաշտոնը ստանձնելու համար։ Գլխավոր դատախազի պաշտոնը բարդ է, պատասխանատու է, բայց մեծագույն պատիվ է ծառայել մեր սրբազան հայրենիքին։ Ցանկանում շարունակել երախտիքի խոսքը և ճիշտ ասած, երբևէ առիթ չեմ ունեցել ձեզ ինչ-որ բան նվիրելու, թեև շատ վաղուց ձեզ ճանաչում։ Այսօր ես դատարկ ձեռքով չեմ եկել և ուզում եմ հրաշալի առիթն օգտագործել շնորհակալություն հայտնելու ձեր հիրավի հայրենանվեր աշխատանքի համար։ Ես ձեզ ճանաչում եմ հեռավոր 2003 թվականից, արդեն համարյա 20 տարի, և վստահ եմ, որ համատեղ աշխատելու հնարավորությունները մեզ դեռ առջևում սպասում են։ Շնորհակալ եմ այն համակարգի համար, որ փոխանցում եք ինձ, և այսօրվա ձեր բառերը հուսամ մի օր ես էլ կկարողանամ փոխանցեմ այն անձի, ով կգա փոխարինելու ինձ այս պատասխանատու պաշտոնը։ Երգը, որ ուզում եմ նվիրել ձեզ, պատահական չեմ ընտրել, կոչվում է «Հայաստան»։ Մի քանի անգամ շեշտեցիք հայրենանվեր աշխատանքի և հայրենիքի հանդեպ սիրո մասին։ Սա յուրահատուկ օգնական, մեր հայրենիքին օգնական։ Ես ձեզ թողնում եմ մեծագույն սրտով, մեծագույն մաղթանքներով, մշտապես մնալով յուրաքանչյուրիդ և իմ համակարգի ընկերն ու բարեկամը, որտեղ էլ ես կլինեմ։ Հաջողություն բոլորին։